Բարև հայ ջան, շարունակում ենք խաղալ Water Park Simulator։ Մեր թույն update-ից հետո արդեն երրորդ սերիան է, եթե չեմ սխալվում։ Էն ինչ մի հոգի մարդ ա գրեց, որ արդեն կլիենտ կա, չհասկացա։ Ուրա որ մի հոգի մարդ կա։ Ստեղ ես առաջադրանքը մի օր խաղացել եմ, առաջադրանքս թողել եմ ընդամենը մի հատիկ, որ հեսա հենց մի հատ լուժա ալնի, ես իմ ձեռքով մաքրեմ ու տեսնենք ինչա բացվում։ Պետք որ թազա բասեին բան բացվի։ Սա մումբերի։ Ու չմոռանանք մյուս առաջադրանքն է վերցնենք մեր յոգ աղբորից։ Որ ես ինչքան չայ կեքեն եկե արա։ Իզդիվաց ես վը։ Հեսա, կակրազ, այս սրանք հեսա մաքրեմ։ Չնայած էսի չայ կեքի բանն է։ Всё, այնա բացեց։ Օրանա ինչ ֆոնտաններ է բացե։ Բասի գնանք յոգի մոտ միանգամից հաջորդ զադանյան է բացենք։ Չայ կեքի ատակայա։ Օրա այնա մի հատ է բան տվեց։ Обслуживайте гостей горячих ваннах подряд без ошибок։ Գնացինք։ 10 հոգու առանց սխալների պետք է обслуживать անենք այնտեղ։ Այս գարաչի վաննաների մասն է խոսքը այստեղ։ Всё, պետք է շատ ուշադիր լինենք։ Բացի դրանից եկեք հələ նայենք ինչա բացվել հենց նոր մեզ համար։ Հեյ Սարա, термальная джакузи, օրա ջան, էս ինչ լավն է։ Օրա էս ինչ լավն է, այստեղ եմ դնում, այստեղ եմ դնում։ Даже կարելի է երկու հատ դնել։ Այսենց ազատ տեղեր է։ Давай, термальная джакузи։ Օրա ջան, էս ինչ սիրուն ա, ընկեր։ Հələ ստե, պապայություն։ Ասեք, որ հաստատ արժեր հենց ստե դնել։ Բա սրա ֆոնտանը ուր ա։ Էսի ֆոնտան չունի՞։ Հիմա ուշադիր ենք կլինում, որ ով գա, սպասարկենք արագ նորմալ։ Էլ ինչա բացվե, բացես մը ջակուզից։ Գորկեքի մեջ կա թազա բան, չէ՞ ոնց որ, հələ որ չկա։ Удобствայի մեջ բան չկա, դեկորի մեջ ա երևի, հա։ Հելնելու են ֆոնտան բանը, որ կար կլոր։ Հեսա, ֆոնտան, ֆոնտան, ֆոնտան։ Եկեք հələ երեքից էլ դնենք մի հատ, հասկանանք որը ոնց է աշխատում։ Հեսա, ուր էր, հես են ֆոնտանները։ Արա ջան, նայ հələ ինչ ձև ա։ Արա շատ լավն ա, էսի կարանք սենց բան սարքենք մի հատ, որ մեջտեղներով սենց քայլելով անցնեն ֆոնտան։ Դզեց, էսի բայց կարող է բասեյնի մեջ պտի դրվի, որտեվ հազիվ ա անցնում։ Ոսկի այ սենց անենք, ով որ իջնում ա ներքև, էս էլ ա շատ լավը։ Կարելի ա այստեղ միտեղ դնել։ Արա, էսի գիտես որտեղ կա, այ սենց կարելի ա դնել, մի հատ որ սենց բանով լինի, սենց անձրևային ջակուզի լինի։ Արա, նայեք էլ ինչ սարքեցի։ Նայ ստե, արա, անձրևային ջակուզի ա, սենց որ նստես համ վերևից լինի, համ տակից, արա, դզեց։ Զադանյանս էլ հենա, как раз լինում ա։ Без ошибок պետք ա լինի, որտեվ մեր աշխատողները չոտքի սարքում են։ Էն մի ֆոնտանը մնաց են մեջտեղը, հաստե ա մնացել, սպասի, էս սրա տեղն է փոխենք։ Էս սրանք բացվեց, հեսա մի հատ էլ ա բան բացվում։ Այս մի ֆոնտանն է ստեղ դնենք, հեսա։ Արա, էս ինչ կայֆ բան են սարքել, ընկեր, էս մարդիկ։ Հեսա, ստեղի համար հատուկ ֆոնտան։ Էս կլորն էլ նայ, այ սենց խոսքի գաս, այ սենց մտնես առաջանաս, էլի ֆոնտան ա։ Արա, շատ լավն ա, շատ լավն ա։ Մալադեց։ Հետաքրքիր ա, новогодний update էլ կանեն, ինչ կլինի, հետո ինչ ա ալնելու, երևի նոր տարածք կավելա։ Օր այնա բացեց, նայ, բամբուկներ են ավելացրել, իզդիվաց ես վը, հələ, բամբուկը վի նայ, կաշպո, կաշպո, հələ սրանք տնենք, տնենք սրանք ինչ են իրանցից ներկայացնում, բան չկա, չէ՞ որ բացեմ թողե, հələ տնենք էս ինչ կաշպոներ ա, հեսա, վերնից յոգ է, գնանք հեսա յոգի մոտ թազա առաջադրանքներ տա։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ մենք խաղում ենք Majestic 7-րդ սերվերում, Լոս Անջելես սերվերում։ Նկարագրության բաժնում կա հղումը, կարող եք անցնել, պրոմո կոդով գրանցվել, ձեզ նվերներ ա տալու։ Գրանցվելու համար ընդամենը պետք է ունենաք լիցենզավորված GTA 5 Rockstar-ից, Epic Games-ից կամ Steam-ից։ Ձեռք եք բերում, քաշում եք այս launcher-ը, մտնում եք 7-րդ սերվեր, գրանցվում եւ միանում եք մեր Discord-ին։ Ընդունարան բաժնում գրեք «Ես ուզում եմ ընդունվել», խաղը մեջով եկեք մեր տան մոտ ու տղաները ձեզ կընդունեն։ Պարբերաբար սթրիմներ են լինում, կարող եք միանալ, իրար հետ համ շփվենք, համ խաղանք։ Այսքանը։ Արա, նայ ինչ լավ բաներ ա, դզեց, սենց կարանք սիրուն ինչ որ ապակուց բաներով, նայ ինչ современный հավեսով բաներ ա։ Կարանք ստե մի տեղ սենց պրոստը դնենք, թեկուզ սիրունության համար։ Всё, գնացինք յոգի մոտ հաջորդ առաջադրանքը տա, որ էլի լիքը բաներ ունենք հələ բացելու։ Թազա բասեյններ կա, թազա լիքը բան կա, в общем։ Держи воду в бассейне чистой несколько дней подряд։ 3 օր։ Օրա 3 օր պետք ա խաղամ, որ ջուրը մաքուր մնա սաղ տեղերը։ Էդի կարանք անենք հաստատ։ Պրոստը էս սերիայում դժվար թե դա լինի, որտեվ 3 օր պտի վրա-վրա խաղամ։ Էս օրը լավ վերջացնենք հələ, մինչև էդ կարելի ա գնալ մի բանով զբաղվել, մի բան, օրինակ, այս սրանք հələ նայ քանի հոգանոց ա, արա։ Կարելի ա սրանց ներվերը ուտել, խոսքի անջատել, դնել մինուսի վրա, միացնել, թող սառեն։ Իզդիվաց ես վը։ Արա նայ սառուց կապվեց։ Օրա, օրա, նո, իսկական է սառուց դառան, արա։ Не могу поверить, սպասի հիմա տաքացնենք արագի մեջ։ 100 աստիճան գնաց, ստարտ։ Օրա, պաժառ ա, նայ կոնկրետ։ Բլբլթում ա 100 աստիճան, օրա, իզդիվացես թվը։ Օրա, եկավ մտավ։ Հեսա վառվելով փախնելու է։ Նայ, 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 նայ։ Արա, էսի մեռ, օրա, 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 նայ։ Ջոգիր գցվում ա դուրս կոնկրետ, նայ, պաժառ ա, սպասի մը ջուր պզստեմ հը վրեդ։ Очень жарко։ Լավ, մեղք են, հենա, հենա, աշխատողս եկավ փրկեց, նայ։ Օրա պաժառ անգե, նայ, գնա գցվի ջուրը։ Գնա գցվի ջուրը, արա, այ դեբիլ։ Արա, էսա սաղ պաժառ ես տալուս, թե գնա գցվի ջուրը։ Օրա, էն էլ ա պաժառ անգե, արստե։ Всё, քեզ է հովացրինք։ Արա, էս ինչ կայֆ բաներ են վեց ավելացնում, արա, էս մեր ախպերները։ Հələ նայեք էլ ինչեր ա բացվելու, պրեմիում նավես, պրուդսկոյ, պրուդ, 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 ինչ հետաքրքիր բան ասես կա, ուդոբստվաները հələ, դուշևոյ շեզլոնգ, շեզլոնգ, որը դուշով ա միանգամից, գորկը огненная петля, հələ երեք հատ այսենց մեծ գորգ ա մեզ սպասվում, պետք ա հասկանանք, արա, այդ դրանով կարանք զբաղվենք, գիտես, օրինակ հաջորդ բաները որտեղ դնենք, որ տեղավորվի, այս սրանք կարելի ա հանել ստեղից, այս սրանք արժի վերացնել այստեղից։ Սնիսի։ Իրոք արժի վերացնել, ստեղ անիմաստ տեղ չզբաղացնել, որ ստեղ էլի բասեյնի հարց լուծենք։ Այսքան սիրուն սարքել եմ, բայց իրոք տեղ չի անելու արդեն։ Այս ֆանտանները կարանք բերենք այս կողմի վրա, օրինակ, չգիտեմ, ստեղ արժի դնել։ Դաժե էս է, էս էլ կարելի ա ստեղից անել, ստեղ էլ ինչ-որ բասեյն դնել պուճուրոտ։ Ահա որ մեծ տեղ ա զբաղացնում, է, ախր էսի։ Դաժե հենց էս դիմացն ա, ահա որ տեղ զբաղացնում։ Այս բաները արժի ֆուլ վերացնել արդեն էս Հելոյինը, մեկը անցել ա արդեն, սաղ ջնջում եմ, ռադան եմ։ Անիմաստ տարածք ա զբաղացնում ստե։ Լավ չի սենց, եկա տեղ ա ազատվում։ Յոգը լավ էլ զադանյաներ ա տալին, հենց անում, որ անընդհատ ուզենաս խաղաս, էլի։ Երեք օր նայ, հիմա պետք ա ես խաղամ, էս սերիայից հետո կանեմ արդեն։ Հեսա բայց օրը փոխենք, տենանք աշխատում, հա, տենց, թե ուրիշ ձև պետք ա արվի։ Նայ, ստեղ ինչքան մեծ տարածք ազատվեց, ստեղ հանգիստ կարանք մի հատ բասեյն դնենք, հանգիստ։ Հենց այս դիմացը։ Ու вообще, որ սկիզբը մտնում ես, սենց ազատ ա ալնում, նոր ես առաջանում, շատ կայֆ ա, շատ հավես ա այդ պահը։ Դաժե էսի կարելի ա ստեղից վերացնել։ Ահա։ Այսքան մեծ տարածք ա, ես նույնիսկ ձեզ ասացի, չէ, ուզում եմ այս տարածքը ամբողջովին թարմացնեմ, այստեղ, այս պուճուր հին բասեյնը, խոսքի, էսի, եկեք հենց հիմա էլ զբաղվենք, էլի, մի հատ էս հարցով, էս հին զուգարանը, ստե պետք ա երեք հատ տեղ բացվի, չգիտեմ, բայց մի հատ բասեյնները թող գա նոր, որ նոր բասեյնները հավեսով դնենք։ Այս օրը չէր պրծել է։ Մի անգամից շատ մարդ էր տուն գնում, ինձ թվաց պրծել է օրը։ Էսի էլ էս երրորդ, իրեք աստղանին բաներ ա տալիս, սենց հավես բաներ են, այդ սաունաները, բաները։ Պատկերացնում եք հեսա, այն 4-5 լեվելի բաները, որ տվեց, ինչ հավես ա լինելու։ Հələ ինչ կայֆոտ բաներ ենք սարքե։ Լրիվ փոխվում ա, էլի, լրիվ տեսքը բանը փոխվելու ա ստե։ Ստեղ էլ դաժե արժի մի հատ բասեյն դնել պուճուրոտ։ Այս ծառմառ այս հանել ստեից։ Այսքան մասը մի հատ այսենց եթե պուճուրոտ բասեյն լինի, կարանք հանգիստ դնենք։ Սենց շատ մեծ տարածք ենք էլի կորցնում։ Նույնը այս սրան ա վերաբերվում։ Այստեղ մի հատ այսքան տարածք կա, այսքան, որ կարանք մենք էս պատերը քանդենք պրինցիպի, սենց անիմաստ բան չանենք, էլի։ Պատերը խոսքի քանդենք, ստեղ սարքենք բասեյն։ Կամ այն բանի տեղը արժի փոխել, այս սրա տեղը փոխել, ստեղ սարքել բասեյնը։ Ամեն ինչը կարանք փորձենք։ Էսի օրինակ կարելի ա ստե մի տեղ դնել սենց։ Ու вообще շատ ծուռ չի էսի մի տեսակ։ Ինչքան կարանք բերենք էս կողմի վրա։ Օրա, բայց մարդիկ ընդ չեն կանալու քայլեն։ Օրա, էսի շատ անասուն բան չի մի տեսակ։ Հազիվ ենք էսի տեղավորում, օրա, հիմար տեղ ա զբաղացնում, է, ախր սենց։ Չես հասկանում ոնց ա ճիշտ օգտագործելը։ Նայ, այնքան մեծ ա, ոչ մի տեղ չի ստացվում տեղավորելը։ Էսի դաժե կարելի ա հանել, ռադ անել, եթե զգանք ահա որ ա մեզ խանգարում։ Նայեք, հիմա դաժե ստեղ տեղ ենք, չէ՞, արե։ Բա հիմա մարդը ոնց գնա էս Հելոյինի բասեյնը մտնի, փակ ա իրա դիմաց։ Պտի գա ասենց կողքով մտնի։ Անիմաստ հիմար տեղ ա զբաղացնում ու իրանից եսիմին չի ներկայացնում այսի։ Հաստատ արժի ռադ անել։ Կամ էլ ժամանակավոր ռադ անել, սենց ասած, մինչև ճարենք իրա իսկական տեղը։ Հավես բան ա, բայց տեղ չկա։ Հա, հենա, գրեց, աջ վերևը գրեց, արդեն մի օրը անցել ա, նենց որ ևս երկու օր խաղանք ու հաջորդ սերիային հանդիպենք, ժողովուրդ ջան։ Անպայման լայքում ենք վիդեոն, բաժանորդագրվում ենք ալիքին, գրում եք ձեր կարծիքները, կոմենտներ։